Որվա օրը կսկսենք նենց, որ ժողովուրդ ես Ռեյմոնդ ինձ է ասեց, որ իրան, որ ինձ, ինձ էլ, ոչ թե իրան, այլ ինձ, սպասում եմ սյուրպրիզ, բայց ինձ է ասեց հետը նավսյակի կվեկալեց են մեջ հետերքիր գլինաներից, իհարկե չգիտեմ ինչ սյուրպրիզ է մեզ սպասվում, հուսով եմ շատ հետերքիր ժողովուրդը ու ոչ վատ, հասկանես, որտեվ դեքի վատ իրանք կարան ասեն սյուրպրիզ, բայց այդ աշխարհը նվատ նորությունն էլնի, որ ասենք պետք չի, ասենք չգիտեմ, ասենք գիտես ինչ, նու, ոնց ասեմ, ոչ, չգիտեմ, տուն է սարքում Minecraft-ում ու ասենք Creeper-ը գմփսնում է, մոտավորապես այդպես, ոյ տյակ դու, տա Կարոչ մեր հետև կա ժողովուրդը սունդուկներ, մենք իհարկե տրեյդ չենք եղել, նու իհարկե ոնց որ մի քիչ ենք տրեյդ եղել, ու տակ դու տակ շտո այսօր պրինցիպի բրոդենչիկի ոտետա ոտետա երկեր պտի անցնի, տակ շտո ժողովուրդս եթե սիրում ես մեր ճանապարհ Let's Play-ը անպայման իր կոլեկտն ու բաժանորդագրվի ամեն 1000 լայքից հետո դուրս է գալիս հաջորդ սերիան, ոյ տյակ դու ոտ, տյակս նու Ուսում որ իրոք ամեն ինչ շատ լավ է լինել ուրախ զվար ժողովուրդը ձեր մատի տարկեր ոտ այդը սյուրպրիզ երկե մնում է հասնենք ոտ այդը ոտ Ռեյմոնի մոտ ու որ արդեն տեսնենք թե ինչ սյուրպրիզ է դու քանի վիդեոն առաջ չտաս ու գրի կոմենտներում ըստ քեզ թե ինչ է տարկեր սյուրպրիզը պատրաստել մեր համար Ռեյմոնը նո կամ էլ մեր համար Minecraft-ի ասենք չգիտեմ ճակատագիրը ու որտեվ չես կարաս ասես ինչ նորություն է տաքս ըհը տակին կոմ նա ուրեմն մեր մոտ գտնվում տակ ռեվիտի տուտ մեն ըհա Արդեն ձե ուսում դիզայներական ինչ-որ խոդա էսի դու աննորմալ էլիքա ձե էս ինչա արա էս ինչա խոսա երկու հատ կրիպեր մեկ հատ զոմբի ու է սյուրպրիզը ու է սյուրպրիզ Ուժս բրո, դիաց ատվիչա բուժի։ Հա, լավ նորություն կա, չեմ ավոտում։ Ահա, 3 հատ ջիծ է լա մնացել։ Սրանց փոքրերնեին բերելն չէ մեծացել։ Բերելն չէ մեծացել, ես այդ տարքիր եկայինչն եմ ուսով եմ ջիծելի խփած չլինի ձեռով, եթե խփած լինի կարող է երեք դաժի մեր հետ այդ հարսված լինեն, այդ տարքիրը։ Դա, վիճակը գժանոց է, բլոկ ունես կոնե մի քիչ փագենք։ Ես թեթև ունեմ իհարկե, նո ունեմ իհարկե։ Հանես միլիարդ ունեմ։ 3 ստակ, այդ տարք նո կունենաս, բայն գժանոց պրոստը։ Յաթյա դու ասացի չէ՞ մի աննորմալ բան եղած ալնելու։ Տաքս, օքե, լավ, ավել ամեն սիտուացիա ուտես պետք է փնտրել մի լավ բան։ Արա, բայց դե ի՞նչ փնտրես լավ բան, լավն է, ասենք ջիտելների մոտ Տարգովլյան բացվելա, թազա ջիտել են դրա համար։ Նու սամ գոնե էտի ինչ որ լավ նորություն է։ Տաքս, օքե, միջով ինքը այնտեղ փակում է ժողովուրդը, արի այդտեղ մոտ ուտելիք ուտենք։ Սոված ես, ապեր ջան, ընկեր ջան։ Ահա, չէ։ Հա, ի՞նչ լավա, չէ։ Չէ, քեզի հաշի բերելու։ Նու, ոնց էնի զոմբի կերածը։ 54 հատ գազը։ 54 հատ գազը, դու վերջնես, ապեր։ Տա� Вот это эсисте, эсисте. Всё, հիմա կսկսենք այս ցանել ընկեր ջան, հետո կուտենք ընկեր ջան, так что ժողովուրդը Skyfer գայծեր են կանելու, գնա գալիս եմ։ Տեքս տեղից էս են կանում, խոպա խոպա, ըհը, всё շատ լավ։ Ճիշտ է, կարտոշկա էլ մնացնե ինձ սադուսը, բայց այսպես կարանք անենք մեզի կարպետջի, իսկ կարող է ջիծել միցել լինի, իրաց կարպետ կլինի ու ժողովուրդը սկսենք գազարով, ոչ թե մարտավարի ֆերմա սարքենք, որը որ ես չգիտեմ եփանելը, որովհետև մենք այսօր պետք է վերջապես մեր ալմազները առնենք, այն ոչ, հհ, Ռեյմոնդ ջան, ու ջիծելները չ դրա համար մենք այսօր խոսք եմ տալի որ վերջում ալմազնիկ են կննելու կամ չեն կննելու արի խոսք չտամ խաթա իզումրուդ ունենք տաք շտո կոնը մի բան ունենք կննելու ունայ զայդ մի քիչ դժվար է բայց պետք է հետա գադ ես վերսեմ ինչ այս օ շանտոլիզ յաթսա դիչ գաժնեզի տննելու համար ժողովուրդս մեզ պետքա բացի նեզերիտ գտնելը միատիկել նեզերիտի օкна կան գտնել այդ ավելի հետաքրքիր է ու հանորմալ է բարի կանեշնա տակ ես ջիցելների դուրը բացում եմ թոգան ու պրոֆեսիա ստանան դա Բարին քսա քանդել եմ ստեքսանատը ըհը գինյա դե դիջ դոշիկա ստանա չա չա դե դիջ նո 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 դիջ դի դո ստանան նո այսքան ունենք երիք չի իզումրուդ չէ։ Նո, ինքը ինքը չի պատկերացնում, մենք ոմնա վերջի լեվել հասնելու մեջ քանի զումրուդ պետք է ծախսենք։ Դա վայ դիր, ու էս բանից դիր էս վառելիքից է դիր։ Ահա, շո վառ ապ։ Տաքս, նո, դավայ տրեյդերի հետը։ Տարգովլյան։ Ես ալնեմ, տաք, ասիստենք դնում ժողովուրդս ու վերցնենք մեզի իզումրուդներ։ Տաքս, ուր այս ջիծելը։ Ապա ուրա։ Փախավարը։ Ու արստե այկա 400 ջիծելա մնացա յաթսի ատվիչա միլիարդ հատ պրոստը ջիծել ունենք շանդոլիզե յաթսի ատվիչա ժողովուրդս գժանոց всё գլխակ առանք դա գլխակ մնացի կարամ իմ գլխակը փոխան պրինցիպի դաս why not տեքս էս սրանք ստեղ կդնենք էս ենք ստեղ կդնենք էս էստեղ տակ ուր էս ջիծել արստե տակ բրոնիկին դու էտա ոչ ձեր չտաս քեզ պետք չի տակ ժողովուրդս բրոնիկինն էլ արեցի ու էլի իզումրուդ եմ ճարել էլի իզումրուդ ես ճարել շատ լավ տակ
դուք եք դեպի գնացել։ Այս բա Նու ժորտը շատ եկի մեզի պե։ Ես շիցելերի ոչ ո՞նք։ Լավա։ Ինչ։ Ինչ լավա։ Լավա է մեզ պետք։ Վայ, շանդո։ Արա ինչ լավա, արա։ Всё, սան։ Բան սարքեցի։ Լավա, հա։ Հա բա ինչ։ Լավա։ Լավա, գիտես ինչքան շատ է լավ։ Ա, կորի գնա, նրանով էլ լավ լցում։ Всё, ժողովուրդս, ալմասնիկը բացածը ու մենք մեզ կառնենք մի հատ շալվար, մի հատ եկե կոշիկ, ասացի որ այսօր վիդեոն հետաքրիր ալնելով։ Всё, ապես, ես ունեմ ալմասնիկ, ճիշտ է, զաչարներ չնայեցի, որտեվ այնքան ոգևորված էի, մենք ունենք Deeps Trader ու ունենք Protection ու Unbreaking։ Օ, դու ես, համ ունենք Protection, զաշիտա, համ ունենք Unbreaking, ճիպը բան է, Прочность։ Օ, այսի բոմբաստիկ, ապես շալվար առ, շալվար որը ինքը բոմբաստիկ է, ինքը շատ լավն է։ Տաքս։ Հələ իզումրուտ եմ մնաց։ Հələ իզումրուտ եմ մնաց, նոնես հապալ պետք մենք իրենցելը պրակաշկա չեն կարող ես դիշտո։ Տաքս, դու մեզ պրակաշկան։ Ու, դոզես։ Ինչ, ինչ։ Բացի, ՀՀՄ տակոյն նրավիցը, էս իստեղ, էս էստեղ, всё ժողովուրդս, ես օֆիցիալ ֆուլ բրբան եմ էսը, ոթե դա всё ծախտզես չեցի։ Ну, ну, դուэл կլնես, ա, իզում բրդես ուզում։ Ան, սաղջ ծախսես մարտավարի, գիտես խի, որովհետև մեզի պետքա հələ բան է, այդա ոտ ինստրումենտալշիկ։ Так, ժողովուրդս, ինստրումենտալշիկի համար մեզի պետքա, եթե ես չեմ սխալվում, կուզնեցի այն ստոլից։ Так, դա պրինցիպ պետք է դժվար չի սարքում, պրոստը ժիլեզա է պետք։ Так, իսկ ժիլեզա մենք իհարկե կարանք ստանանք այս բրոնյաներից, մի կասես սա։ Ես ունեմ ժիլեզա։ Ինչքանն է ժիլեզա։ Так, կեստակ։ Կեստակ ժիլե Ես չեմ հարցնում որ դուզ այդ իրան, որովհետև ինքը ես չգիտեմ ինչ անում, բայց դավայ դուր։ Իտը մնե նրավիցը դավայ։ Անալի բաներ ես ասում։ Օպա։ 5 հատ ալմաս բաուր դու ունեմ։ Ա, ճիշտ։ Շախտա բան։ Շախտա ես գնացե։ Ուժոս, ну хорош мужик։ Так, օքեյ, ոչ ժողովուրդս։ Ա, ես պարապճում։ Մերսի շատ, մերսի շատ։ Так, մենք հիմա կջարդենք մեզի այս բլոկը, ու այս բլոկը ես լիշտ ժողովուրդս մարտեք չգիտեիք, ծառնա ամենակարևորը բանը Minecraft-ում։ Եթե չլինի ծառ, չէ կլինի նաև դուք։ Ну առանց կատակ ոչ մեն չկարի անենք։ Так, օքեյ, ոչ քեսի կդնենք ստեղ, էսի կդնենք ստեղ, էսի կդնենք ստեղ։ Так, վերստա չոք ոտ էտը սյուդա պաստավիմ, էսի ստեղ, էսի ստեղ։ Всё, եւ մենք ունենք արդեն ինստրումենտալ շիկո, դիք դառնա էս Ջոնին։ Всё, в принципе, вачи։ Так, изумрудներ կտաս ինձի։ Так. Эй, алло, ту ես Тарковլյանեմ, да? О, спасибо, կանեցնա։ Так. Աբեր, բայց մեզ մի հատիկ էլ ա պետք է սրանից կդնես, մի հատիկ է դառնա էս ձյաձյան изумруд։ Ну, эс մեկը։ Ну, ну, it's pretty good։ Այսինքն։ Ну, այս սրանից մի հատ էլ դիջա։ Ու, давай դիջ։ Ну, кай ярке մեջտեղը չդներ, ստեղ դներ, ավելի գեացիկ է, բայց օքեյ։ Так, всё, պարակաշկա եղի այդտեղից ալմաս վեկալ։ Так, իսկ մենք ժողովուրդս կառնենք իհարկե տապորներ։ Ու կսպասենք եթե բացվում։ Մոտարպես այդպես։ Так, ուղղելուն էս պատրը։ Հա, ունես 16 հատ, գլ դու եք ուղղել։ Հա, դուր, դուր, դուր։ Էդ որ դուց, իմացա։ Դեմոնստրացիա միացրածա։ Դավայ ուղղել դու։ Ես գախնիկներ գիտեմ։ Ահա։ Так, նո մոտավոր кайֆ։ Так, ինչ ենք անում, հա, ուրը։ Արստե, չէ դու ես, դու ես, ահա, շատ լավ։ Կարևոր ժողովուրդս, Ռեմն ունի ժիլեզա։ Մենք ժիլեզայով պրակաշկա կանք, որտեվ 36 հատիկ հետավոտ է դրանից մենք կակբի հետավոտ չունենք։ Так, ու նաև ինչ ենք անում, նայ, էսրանից սենց ենք անում։ Ժիլեզով պրակաշկա անեմ ստե։ Ինչը, չէ, սպասի։ Համբերի, չանե, ոչ իմ բանին չկպնես այն ինստրումենտալշիկին։ Այդ որին, սրայտ ես։ Չէ, չէ, սենց չկպնես, էլ համբերի։ Так, ուրեմն էֆեկտիվնեսի կիրկա է, ստեղ պետք մեզ էսս բան պետք։ Так, ուրեմն նայ, մենք կառնենք մի հատ էֆեկտիվնեսի կիրկա, երկու հատ, էսի ինձ ու Ռեմնին, անազիս։ Իսկես։ Ես ապուշ եմ։ Ես ինստրումենտալշիկ եմ սարքե։ Նո ավել լավ լավ ինստրումենտներ կունենաք։ Դե քեզի հանձնարան կնա նայ ոնց են սարքում, բան այդ գլինվոցը էլի։ Նե նո բրոնի, նո այն մյուսից։ Так, ուր արիստե։ Տեքս, խո, չէ, էսի չի։ Արա ուրա, պատրի արիստե։ Էսի, էսի։ Ուրա ինչ արիք։ Ես պրակաշ արի։ Յո, եմեն, էդի բոմբաստիկա։ Так, նո պատապոր մժողուցս կունենանք, նո, նենց է ինչ ինքը էքսպերտ չի, так что հələ մեզի կերկայ ալմազից ասել, так что միատիկ սրանից կառնենք։ Նո վատ չի իհարկե, նո конечно идеально, բայց օքեյ։ Так, 16 հատիկ սրանցա, բայց так իզումրուտ կտաս ինձ մեն։ Ես լիս можеш, да, вот это вот. Так, сейчас կդենք ստե։ Հա, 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 իզումրուտ։ Так, ապրես։ Так, ես սրանք ստե ժողովուրդս, ես շաննոց ապրոստը։ Հե։ Ուրա։ Ой, сенсер պետ։ Ես մի քիչ էտա ոտը լավ չհասկացա։ Так, всё, давай, դիրետիտը, իհարկե մեզի այնպես ժիտելներ են ժողովուրդս պետ, որոնց չգիտեմ ես որտեղ։ Չկա՞ թե գախնի պատ, բան ասեք, պահածլնես։ Կա, կա, ցե կբերեմ։ Չէ։ Այսինքն։ Նո։ Արի վերը։ Իրոք։
չէ, չէ, ձև չի, ես չեմ հավատում, հաստատ ֆայմելա ինչ-որ թազա բան ասարքե, նու դաժե ժողովուրդը, չէ, արի, նայի, սրանց տենում ես, պրոֆեսիա ունեն, չէ, Մոզգ, դե վսյո չոտկա, բեր իրեք հատիկ շիցել, դավայ, նու հուզոյմ կկարենա ժողութս, բեր իտե իտե արդեն ինքը ոնց որ թո ջոգի, ոտյակ տուք շտո բոմբաստիկ սերյայ աստացով վերջապես ժողորդս, մենք ոտ հետը ոտ ալմազնիք ենք, էտ շատ ուժեղ առանց կատակ էտի բոմբաստիկա, տակս պրոստը, տակ ռեմենջան իզումրուդ ունես դու մոտըդ, Հավ կլի արդյում մենաս, 16 հատիկ, նու բեր ինչ ասեմ 16 թողլնի, տաքս ու ժողորդս մեզ պետք է սում դու չոք, այնպես միատիկ սարկվավաց, տասպասիտանք միատ, մեր գազան տապորով, կսես ինչ տապորը ժողորդս, unbreaking, պրոստը պրոչնես ժողորդս, Прошта прочность, ват чи дан дах варикета чот тенс плюс կարամ գտնեմ, ուրիշ ոչ մի հատ։ Так, իհարկե մեզ այնպես ոչինչ ծառ բանապետ, բայց ժողովուրդս էս let's play master այնա, որ մենք դրակոնին վարի տանք, էտի մեր վերջին սերիան ալնելու, բայց քան որ մեզ վերջին սերիան շատ կա, դուք եք չգիտեմ ոնց լայքերը հավաքում եք պրոստը, ու ես ռեմենի հետ գայսեմ ստե վարենք եթում։ Նո, բայց հավ ես հաստել դեամը, տակո են նրավիցը։ Կսեցի իշի, որ 19.00-ին ամեն շապատորի ստրիմ ունեմ, բացի ստրիմից մենք ստրիմ, նո, ես իշա ստրիմում խաղում ենք բաժանորդների հետ ամենա կայվ գազան Minecraft-ի սերվերում, ամենա սերվերում, Crystalic սերվերում, ու ժողովուրդը զրանց հետո մենք բաժանորդների հետ խաղում ենք, ոյ, տղեկի հետ, ոտ հետա, գնում ենք խաղում ենք 365 որ գոյատևում ստրիմի բանադարել է, դի ոտակոտ կանեցնը։ Տաքս, օքեյ բրո, մեզ պետք է ժողովուրդս իարկեսուն, դուք մինչև ռեմենը դտանջը ոմա բերում այն կրակածիլներին, մեզ պետքա էտավոտ սում դուք տակ, ոտ էտա ոտ մենք նրավիցը, տյակ սյո ես սրանք ստկը կսենք, ես լիշտո բրոնյա ժարի տես անամ, ստանում ես կուսոք ժիլեզը, հայում մեզի պրինցպի պեջի ժիլեզնի ոչ մի բան, մենք իրենց սաղ պրակաշկական ենք, տակ սրեմնը հեսա իրա իզումրուդները կբերի, տենք էտի շատ լավա ժողովուցս էտի կբերի, պրակաշկական, օ, հելո մեն, հա, պրիվետ բրո, էտի շատ լավա, տակ սպադրե, կսես մեզի պետքա, որ ինքը, չէ, Չատ թազաբան դիր, էս նրանց դիր, էս քարիզ դիր ստեղ, թուկո, այսի բան դարավ մեր մեր, առաջինն է ինքը, թե չէ, դու ջարդիր, հայելի որտը վիզում ռուկ չունենք, այսիս դրամես դրանցիս պտի դնես, սյո շատ լավատակեց այս ժողովուրդս պրակաչկա կլնամ կակրաս մի կիչ, նվատ չի վատ չի միտքը, դյակս մեկ, երկուս, իրեք, սյո, իրեք հատիկ, ապրես, ես այդ եկ վեկալեմ, դյակ եր իրեք իզումրուդ ես ունեմ, 55 դարավ էտ ինձ դուրա գալիս պրոստը, բամբություն, Ես պեվատ չեմ, տաքս, Ոկեք այս դրանը կբերեմ, Հաո, դավայ, դավայ, բրատ, տաք, ժողովուրդս, իհարկ է մենք կարանք ես սյանցիս պրակաշ կալնենք, տապոր մապոր արնենք մեզի, որ դարնա ես, բայց մեզի թուր այնպես պետ, դածած, վապշը չգիտեմ ինչա մեզի պետք ու ոնցա մեզի պետք, իհարկ է ժողովուրդս մենք կբազմասնենք ես ժիծելներին ու ստիպված, թե ինչ անենք, պետի շատ ասնենք ժիծելներին, ուտ, որ մարդավարի ստացվի, տաքս, իհարկ ես գներին նայելով ես հասկանում եմ, որ պրոստը գժաննոց փողենք ծախ ու լմեզ մի ստակիկ է պետք հատա, կեզի ոտե տտապոր առա, հա, չինը մի չտապետ, բայց դե տտապոր ես պետ չ, հրեմ ջան, ալմասնի տապորը, ստիված պտի օգտագործես այսից, կամ է պտի դնեմ սուն դուկը կակվե, ոտե հարկ է ժողոցս մենք ամեն սերյան մտացում ենք մի բան, ստացվում է ուրիշ բան, մենք ես ապտեց ենք ադում դեղ կայ վեր, կայ ծեր անենք, բայց ոտե տա ոտ ասկանում եմ, էտի մի քիչ դժվարատենցելում, տաք, Այսի սարքիչ, հա, տաք, հելը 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 մեջից, տաք, ինչ ամեզի ուզում, իզումրուդ է ուզում, ձեց, նու, դավայ ստիպված ինչը, սյո էլ իզումրուդ չունենք մենք վերջ, տաք, շտո, այսիս մեզ պետք է իզումրուդ ժողովուրդսի, տետք մի քիչ, դժվարը տարույնակ, դա վապշե չունենք, ոչ մի կաթիլ, սախ ժիծելներ արա, մտեք, կոր է, կերել, կրիպերները վարի ինտվել, ու դրամա ժողովուրդս չգիտեմ ինչ պտի ստացվի, բայց, Բայց ոտ տակ տվոտ, տակս օքի ուշկի, մինչև ռեմեն ընդղ կայվեր կայցերը անում, մենք ջարդենք, մենք ես ուգել լյոգը, խոպա, վատ չի ստանսում, ռեմեն ջանը տե հուսով մի կիտ շատ, չեն ժիծել կա, գոն է ասենք իրեք հատ, գոն է իրեք հատ կա, հլա ասատեսնեմ, Հելի, որ ու աննորմալ արա, դավայ հելի գնա, այ աննորմալ ստեկ այս ես ինչ ես, դավայ հելի գնա, հելի վերև, դավայ, մոտտավ արա ողերի մեջ, բան, կրրակածիլ, տենը մեջ ողորդս, տաքս, եսի պագա, ես ես ժիծել են եսա բարի եմ տալ, արա գնայն կոմ,
Դոլո պիցա։ Так ջուտ ուս Minecraft-ի ժիծիլները իրանք շատ մեծ քթով են ու տարօրինակ։ Դավայ, էլի էլի էլի։ Դավայ ասես ջան, վсё, մալադիեց, վсё, ժողովուրդը ստեղը մենք փակենք չտայտա вот բլոկները սպրծավ, так вот это вот хопа хоп, а, ու ниձելը կան ստացվավ։ Так, ինչ ենք անում։ Так, հայ ռեմենենս դե փողոցի մեջտեղը բերել ես ինչերա շարը։ Մենք ասենք կքանդենք, կդնենք այս կոմերը։ Ու, ниձելը կան ժողովուրդը։ Մաներից մեր ժիծիլների ֆերմանը զարգացնում ենք ժողովուրդը, զարգացում ջիծելների ֆերմայում։ Խոպա, всё, իդեալականա ստացում։ Так, ապեր ինչ եղավ ջիծելները։ Չի ուզում նստի։ Ուրա, բրտի դանկցի։ Բրտի քցի նավը բեր։ Такс։ Տես ինչ է տերքին ենք աշխատում։ Վեկալեցինք հիմա նաև ժարիտ ենք անում ու ստանում ենք ժողովուրդը սլիտը կբանի ժիլեզայի։ Էդ էլ էլի խելացի բան է, էլի։ Такс, так что ինչքան ժիլեզնից բաներ ունենք, հզա կգցենք մեր ինվենտարը, կծախենք։ Սա կալչուգան ժարիտը լնում, հա, պատրե, թե դու չգիտես էդի։ Կալչուգան ժարիտը նի որպես ինչ։ Որպես նո կալչուգան։ Ա մեր բե կալչուգը ինչի՞ց է սարկում։ Անկեղծ թե ես։ Չես կարա սարկես։ Չես կարա կալչուգը սարկես։ Ահա, գենիալնա պրոստո, ամենաթույլ բրոնյաներից մեկը ժողովուրդը չես կարա սարկես։ Իմաստը։ Такс, օքեյ, բրո։ Такс, ըստեղ ինչ վիճակ ունեն։ Որը, որը, որը։ Որ իմաց չկա։ Գենիալնա ժողովուրդը։ Էդ տարքիրը։ Такс, օքեյ, պրինցիպի վիճակը վատ չի։ Ավել լավ կարելներ, բայց էլի վատ չի։ Մեծ ապեջ նաև պետքա, գիտես ինչ, ես գիտեմ, հեսա դու բեր, ես այդ պրոֆեսիան կդնեմ, մենք կարանք նաև ժողովուրդը ծառեր ծախենք։ Այդ իրանք ավելի քիչ են բանելու։ Так, ջիջելին ոչ միայն ժողովուրդը տանջելով բերում արեմնը, հուսով ոչ միայն ծառ ջարդեմ, այնտեղ ջիջելները հայտնված կնեն։ Ջոգիչ ցս ճտտես, օփ ջիջելները այնտեղ կլեն։ Նո իհարկե կդնես տստնի նավը, կբեր չգիտեմ, իհարկե գոլեմ այնտեղի չանում։ Ես վաբշե չեմ պատկերացնում։ Այս ռազմույնիկների մոտի գոլենա, որին մենք ազատել էինք, հասկացա պրոստը ձեզ։ Так, ստե մեղուներ կա ժողովուրդը, մեղուներից կակպի գործ չունենք, բայց այ ռազմույնիկների փեդերը մեզ պետք են, ինչի համար ռազմույնիկների տունը Ռեյմոն կարաս ասես։ Վերջապես նստավ։ Ահա, դեք, զուշ, ռոկոզի։ Յորոլը on normal-ի նայտ, ու խփում էր ինձի։ Մատ միտք է էլի հասկացի։ Так, ճիշտ է, այստեղ ահա որ շատ են այս ռազմույնիկները, չգնեմ խի։ Արբալետ կուզես այսից։ Նվեր քեզ։ Չէ։ Չի։ Նվեր եմ տալի, լսի։ Նայի։ Չէ, թանկացրես ինձ։ Այսինքն թանկացրե։ Չէ, թանկացրե։ 10-12 են ուզում։ Ա, դա շատ լավ է, ոչինչ, թող այնպես լինի։ Եթե չես խփե մարդու, ես էլ չեմ խփե, թանկացրել եմ, որտեղ ինձ դումա շատ են մենք իրանցից։ Միամից կբել եմ։ Ռեմին, հասկանում ես իրան։ Ա, կստացի սա ռեյդենք մենք ոնց սրելի ունենալու։ Մեզ է դուրա գալի։ Սա, ես ունեմ ռեյդի նշան ժողովուրդս է թամ, գյող կսկսի ռեյդը։ Միտք է էլի պրոստ, իհարկե դի լավ կողմեր ունի, մենք ավելի ուժեղ ենք իզի, չէ, ռեմլեն ուզով նոպով ակտուկ, ոտ, իզի վարի կտանք ու ժողովուրդս պրինցիպի մեր մոտ ավելի հետարքիր կստացվի ու բանկան ենք ետա ոտը, այս մտնեմ գյուղ, մի անգամից սախ ժիծելներին կպահենք, ոտ, հետո կստանանք էֆեկտ, որ էժան ծախվի, ասա ռեմն, նո, միտքը։ Լավ բան ես մտածում։ Շատ, հետ տարքիր է, այնչն է ժողովուրդը ձեզ չգիտեմ, եթե մի քիչ մոտիկանամ, երբ ռեյդը կսկսի, իհարկե մի քիչ տխուր է, որ ռեյդը, ա, կստաց մի քիչ ռեյդը սկսեց, հը, ու մեր մոտը պագացը։ Ապեսա գալու ես դի։ Գինյալն է պրոստը, տակ, սպասի, սպասի, պագի, պագի, տակ, ստեղերինքից տեղ, տակ, խոպ, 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 այս ինչ արեց, ոց է շարայ, գմբրդիլոս, տակ, խոպա, Շոլա վարի տենանք է տով այկ է ժողովուրդս մեջի ոտ է տվո հետ չգինեմ Նո իրանք ամենակամ տարբի տղից ենք այլ դակ շտո ոտ է տվո տիանիս նայու բրատ այն չգիրակ բորմաստ են այս անգամ եք է բայց ժողովուրդս չոտ ես կոմ են կոմից են եք է տակ կարոչ նա ինչ ենք անում դու դիր քո լայքը բաժանորդագրվի ալիքին հաջորդ սերիայում մենք կլնենք մեր հաջորդ տրեյդին մենք պեսապ ուժեղ տրեյդ կանենք մեր ժիծելներին կբազմացնենք կարոչ է հենց հիմա մենք ուտելիքը կգցենք ժիծելներին ու կկհելնենք սերվերից բայց աֆակա կմնանք այսինքն ռեյդը չի աշխատի բայց ժիծելները կաշխատեն ռիժիծելները կշատանան ռեյդին հաջորդ սերիայում կավիրենք ժիծելներով վապշե պրակաշկա կլնենք 100%-ով ու կգետանք նեզերիդ դառնալով միտքի իհարկե լավն է դիր կոմենտներում 1000 լայք ու կտեսնես թե ինչ կատարվեց